Բարև ձեզ սիրելի 7-րդ դասարանցիներ, այսօր մենք կուսումնասիրենք էլեկտրոնային աղյուսակներ թեման։ Համակարգչում ծավալուն ինֆորմացիայի մշակումն ավտոմատացնելու նպատակով հաճախ նպատակահարմար է լինում այն ներկայացնել աղյուսակի միջոցով։ Այդ նպատակով համակարգչային հատուկ ծրագրեր են ստեղծվել, որոնք կոչվում են էլեկտրոնային աղյուսակներ կամ աղյուսակային պրոցեսորներ։ Էլեկտրոնային աղյուսակները հնարավորություն են տալիս համակարգչային ինֆորմացիան կարգավորել ըստ անհրաժեշտ հատկանիշների, այն դարձնել ավելի առավել, հավաք ու դյուրըմբռնելի։ Մենք ուսումնասիրելու ենք լայն հնարավորություններ ունեցող Excel էլեկտրոնային աղյուսակը։ Ես ձեզ կցուցադրեմ Excel աղյուսակում ֆայլային գործընթացների իրականացումը և համապատասխան գործողություններ։ Կներկայացնեմ Microsoft Excel էլեկտրոնային աղյուսակի պատուհանը, աշխատանքային թերթը, բջջի հասցե, նոր փաստաթղթի ստեղծում, փաստաթղթի պահպանում, վերանայումից հետո փաստաթղթի պահպանում, նախկինում պահպանված փաստաթղթի բացում, որն է կոչվում աշխատանքային գիրք, աշխատանքային թերթի անվանափոխություն, աշխատանքային թերթի ավելացում, աշխատանքային թերթի տեղափոխում։ Գնացինք։